Տեր իմ, ընդունիր աղոթքս վերջին, որ թախանձագին օրեր շարունակ մրմնջում եմ լուռ։ Պահքի, տոների, ծիսակարգերի օրենքներն անսանձ ես շրջանցել եմ, քանզի ամեն օր ինձ անտեսել ես։ Ես ապստամբում եմ, որպեսզի ուշքդ ինձ վրա նորից սիրով դարձնես։ Ես խելահեղ եմ և անհնազանդ, ներում չեմ հայցում և շարունակաբար քեզ եմ ուղղորդում ցասումս ուժգին։ Լսիր աղոթքս, որ ամեն անգամ վեր է բարձրանում, հոգիս ծնկած է, թույլ է ու հիվանդ, գրեթե մենակ ամեն նոր օրում նույն օգնությունն եմ քեզանից խնդրում և անհույս սպասում։ Ես նորոգում եմ խնդրանքս այս հին, որ ջլատում է իմ եսը ներքին, որ կապանքել է տկար մարմինս, դարձրել դևերին հլու հնազանդ ու կամայական խաղի վերածել ցավը իմ ներսի։ Օգնիր ազատվել աշխարհիկ բոլոր հրապույրներից, օտար բարքերից, անտեղի հնչող շաղակրատանքից, որկրամոլ կյանքից, անզուսպ կրքերից։ Տեր իմ, ընդունիր աղոթքս վերջին։